Բարի գալուստ բուժատետեր։ Գիտեք, որ թութը համարվում է այն քիչ մրգերից մեկը, որի մեջ միաժամանակ առկա է և երկաթ, և վիտամին C։ Սա չափազանց կարևոր է, քանի որ վիտամին C-ն օգնում է օրգանիզմին ավելի լավ յուրացնել երկաթը։ Հենց այդ պատճառով էլ շատ երկրներում և շատ ժողովուրդների մեջ թութը վաղուց համարվել է արյունաստեղծ մթերք և կիրառվել է սննդակարգում, հատկապես թուլության և երկաթի պակասի դեպքում։ Այսօր խոսելու ենք թթի իրական օգտակարության, նրա բաղադրության, օրգանիզմի վրա ազդեցության և այն դեպքերի մասին, երբ այն կարող է վնասակար լինել։ Թութը ոչ միայն համեղ և քաղցր միրգ է, այլև սննդարար նյութերի հարուստ աղբյուր։ Այն պարունակում է վիտամին C, վիտամին K, B խմբի վիտամիններ, կալիում, մագնեզիում, երկաթ, կալցիում, ինչպես նաև մեծ քանակությամբ հակաօքսիդանտներ, հատկապես անտոցիաններ և ռեսվերատրոլ։ Սրանք այն կարևոր նյութերն են, որոնք պաշտպանում են բջիջները վաղաժամ ծերացումից և օքսիդատիվ վնասումից։ Հիմա տեսնենք, թե ինչ է անում մեր օրգանիզմում թութը։ Առաջին, երբ մենք թութ ենք ուտում, ուժեղանում է իմունային համակարգը։ Թթի մեջ առկա վիտամին C-ն մասնակցում է իմունային բջիջների աշխատանքին և օգնում է օրգանիզմին ավելի արդյունավետ պայքարել վիրուսների և բակտերիաների դեմ։ Երկրորդ, բարելավում է աղիների աշխատանքը։ Թութը հարուստ է բջջանյութով։ Բջջանյութը նպաստում է աղիների նորմալ գործունեությանը, հեշտացնում է մարսողությունը և օգնում է կանխել փորկապությունը։ Երրորդ, աջակցում է սրտանոթային համակարգի աշխատանքին։ Թթի մեջ առկա կալիումը մասնակցում է արյան ճնշման կարգավորմանը, իսկ հակաօքսիդանտները նպաստում են անոթների առողջության պահպանմանը։ Չորրորդ, օրգանիզմը ստանում է բնական հակաբորբոքային պաշտպանություն։ Թթի մեջ պարունակվող պոլիֆենոլները և ֆլավոնոիդները կարող են նվազեցնել բորբոքային գործընթացները, պաշտպանել հյուսվածքները վնասներից։ Եվ հինգերորդ, դանդաղում է ծերացումը։ Թթի մեջ առկա բազմաթիվ հակաօքսիդանտները պայքարում են ազատ ռադիկալների դեմ, որոնք կապված են մաշկի ծերացման, սրտանոթային հիվանդությունների և մի շարք այլ խնդիրների հետ։ Դրանից բացի, թութը համեմատաբար քիչ կալորիականություն ունի։ 100 գրամ թարմ թութը պարունակում է մոտ 40-ից 50 կիլոկալորիա, ինչը այն դարձնում է լավ ընտրություն շատ մարդկանց համար։ Սակայն որքան էլ օգտակար լինի թութը, այն բոլորի համար չէ և որոշ դեպքերում անգամ կարող է առաջացնել խնդիրներ։ Ահա 5 խնդիր, որի դեպքում թթի օգտագործումը կամ հակացուցված է, կամ կարող է վնասակար լինել։ Առաջինը, իհարկե, շաքարային դիաբետն է։ Թութը պարունակում է բնական շաքարներ։ Չնայած այն որոշ հետազոտություններում ցույց է տվել արյան շաքարի հետ կապված դրական ազդեցություններ, իհարկե կախված թթի տեսակից, սակայն մեծ քանակությամբ թթի օգտագործումը կարող է բարձրացնել գլյուկոզայի մակարդակը։ Երկրորդ, ալերգիա։ Որոշ մարդկանց մոտ թութը կարող է առաջացնել ալերգիկ ռեակցիաներ, օրինակ՝ քոր, ցան, շուրթերի այտուց կամ այլ ախտանիշներ։ Երրորդ, աղեստամոքսային համակարգի զգայունություն։ Չափից շատ թութ օգտագործելու դեպքում կարող է առաջանալ փքվածություն, գազեր, որովայնային անհարմարություն և իհարկե փորլուծություն։ Չորրորդ, երիկամային որոշ հիվանդություններ։ Թութը պարունակում է կալիում, և երիկամների ծանր խանգարումների ժամանակ կալիումի ավելցուկը կարող է խնդիրներ առաջացնել։ Եվ հինգերորդ, արյան ճնշում իջեցնող կամ շաքարը կարգավորող որոշ դեղամիջոցներ օգտագործողների մոտ։ Թթի որոշ կենսակտիվ նյութեր կարող են փոխազդել բուժման ազդեցության հետ, ուստի մեծ քանակով օգտագործելուց առաջ պետք է խորհրդակցել բժշկի հետ, եթե ունեք ճնշման և շաքարի խնդիրներ։ Եվ վերջում մի կարևոր փաստ։ Թթի օգտակարությունը հիմնականում կախված է նրանից, թե մենք որքան ենք այն ուտում։ Մի քանի բուռ թարմ թութը կարող է դառնալ արժեքավոր հավելում առողջ սննդակարգին, սակայն ցանկացած օգտակար մթերքի նման չափից շատ օգտագործումը կարող է արդեն հակառակ ազդեցություն ունենալ։ Սիրելի հետևորդներ, այս թողարկման համար պատրաստել էինք այսքանը, անպայման աջակցեք ալիքին ձեր լայքերով և մեկնաբանություններով։ Չմոռանաք նաև բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք հաջորդ հետաքրքիր տեսանյութերը։ Ձեզ հաճելի օր ենք մաղթում, մինչ նոր հանդիպում։